Երկչի Գայա Արզումանյանը բացառիկ հրապարակում է արել իր էջում։ Նա հրապարակել է փոքրիկի լուսանկար, որի վրա ավելացրել է հետևյալը. «Մամայի սիրտ»։ Արդյոք Գայան այս կերպով փորձում է ակնարկել, որ երեխա ունի, թե ոչ, դեռ պարզ չէ։ Սակայն ակնհայտ է մեկ բան, Գայան տվյալ փոքրիկի լուսանկարները հաճախ է հրապարակում։ Եվ այս անգամ այնպես է խոսել, որ տպավորություն է ստեղծվել, որ իր փոքրիկն է։ Հավելենք, որ երկչոյի Գայա Արզումանյանը բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Նա մշտապես ներկայացնում է համարձակ կերպարներ, մշտապես լայն բացվածքով հագուստներ է կրում, ինչպես միշտ քննարկման թեմա դառնալով։ Իր համարձակ կերպարների վերաբերյալ Գայան բազմիցս խոսել է, նշելով, որ իրականում դա կերպար է, որ կյանքում ինքնայլ է։ Գայան նաև բազմիցս ասել է, որ ավանդական ընտանիքում է մեծացել և ստացել է խիստ դասյարակություն։ Նշեք նաև, որ Գայայի կուսության թեման շատ է քննարկվում համացանցում, քանի որ գրեթե միշտ կիսամերկ հանդես եկող երկրին պնդում է, որ ինքը կույս է։ Վերջերս էլ հարցազրույցներից մեկում նշել է, որ ունի երազանք Շուշիում երեխա ունենալու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։